Դպրոցի նախադպրոցական ուսումնական հաստատության մշակույթի տան ողորմման ցանցի բարվոք վիճակում ճանապարհների գազաֆիկացման բացակայություն։ Ահա այսպիսին է պատկերը Մարսկենտրոնից ընդամենը 23 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Քարաբերդ համայնքում։ Այստեղ բացակայում են տարական պայմանները քիչ թե շատ բարեկեցիկ կյանքով ապրելու համար։ Օրակարգային հարցերի շարքից համայնքի ղեկավարը ամենակարևորը համարում է ճանապարհների նորոգման խնդիրը։ Ոչ բան չունենք, ես առաջնային ծությունը ճանապարհն եմ տալի, քանի որ ճանապարհները եթե սարքիլի, դեղ ճայլություն է շատ կգա, ժողորդներ կլացվեն, ճանապարհն է կարևոր է։ Դպրոցի բացակայության եւ երեխաների կրթության հարցը ծնողների խնդիրն է։ Համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ գյուղի երեխաները հաճախում են տարբեր դպրոցներ, կախված ծնողների ֆինանսական հնարավորությունից։ Խմելու ջրի ցանցը եւս նորոգման կարիք ունի։ 69 տնտեսություն եւ 148 բնակիչ ունեցող համայնքում հույսները չեն կորցնում, որ ամեն ինչ լավ կլինի։ Անի Հարությունյան, Մոլորակ։